11-5 րոպե ժամանում էր Գյումրի Երևան էլեկտրոկնածքը, մենք առաջնահերթ կազմակերպեցինք ուղևորների ճիշտ դուրս բերում և նստեցում։ Գնացքները ոչ մի զադեշկեք չեն ունեցել, իրեն ժամանակին եկել է էլեկտրոկնածքը և ժամանակին նորից գնացել է դեպի Երևան։ Դե շենքից հեռու է կանգնեցվել էլեկտրոկնածքը, մենք ունենք առանցին հատված, որտեղից ժողովրդին տեղափոխեցինք, դուրս եկան, գնացին ամեն մարդ իրեն աշխատանքի։